Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Ես շատ կարևոր եմ համարում մեր այսօրվա հանդիպումը եւ ուզում եմ հիշեցնեմ, որ մեր սիրելի բազմաբերդցիների հետ ամսաթիվը չեմ հիշում Գյումրի կատարած այցի ընթացքում էր ճանապարհին պայմանավորվեցինք, որ առաջիկայում գյուղում կհանդիպենք եւ այսօր այդ պայմանավորվածությանը ի կատարա մեր այսօրվա հանդիպումը, բայց ես նախ ուզում եմ մեր հանդիպումը սկսենք 44-օրյա պատերազմի ընթացքում զոհված նոր բազմաբերդցիների հիշատակը 1 րոպե լռությամբ հարգելով ես ուզում եմ հնչեցնել նրանց անունները Ենթասպա Հրանտ Գրիգորյան, ժամկետային զինծառայող Սերոբ Թորոսյան, ժամկետային զինծառայող Սասուն Հայրապետյան։ Եկեք 1 րոպե լռությամբ հարգենք նրանց հիշատակը։ Սիրելի բազմաբերդցիներ, իհարկե հասկանալի է, որ գյուղում կան բազմաթիվ խնդիրներ, խնդիրներ, որոնք լուծման են սպասում եւ որոնց լուծմամբ մենք պետք է զբաղվենք։ Բայց հասկանալի է, որ այսօր բոլորիս եւ համոզված եմ ձեր ուշադրության կենտրոնում ավելի շատ ուրիշ հարցեր են կապված Հայաստանում եւ Հայաստանի շուրջ ստեղծված իրադրության հետ եւ ես ուզում եմ ձեզ հետ կիսվել մի քանի մտքերով որպեսզի նաեւ մենք մեր հետագա անելիքների մասին կարողանանք որոշումներ կայացնենք ըստ էության շատ մի կարևոր փաստ կա որը մենք կարծես թե բավարար չափով չենք արձանագրել։ Տեսեք, 5 ամիս Հայաստանի Հանրապետությունը գտնվում է ետպատերազմյան իրավիճակում եւ ետպատերազմյան հակադրության մեջ։ Գիտեք, որ շատ ագրեսիվ ձևով իշխանությունը եւ կառավարությունը հարձակումների է ենթարկվել եւ շարունակում է ենթարկվել։ Գիտեք, թե ինչպիսի ելույթներ են հնչում, ինչպիսի կոչեր են հնչում, բայց ես ուզում եմ, եւ ես գիտեմ, որ շատերը այս իրադրության հետ կապված ունեն բազմաթիվ հարցեր, ունեն դժգոհություններ, ունեն պահանջներ, բայց ես ուզում եմ մի փաստի վրա հրավիրել ձեր ուշադրությունը եւ արձանագրել այն վիճակը, որ մենք այսօր Հայաստանում ունենք, ըստ էության աննախադեպ է, որովհետեւ այդ 5 ամսվա այսպիսի ծանր պատերազմից հետո 5 ամիս տևած այդ հակադրության մեջ մեզ հաջողվել է խուսափել քաղաքացիական բախումներից։ Ըստ էության, այո, այսօր Հայաստանում կան ագրեսիվ ուժեր եւ նրանք ամեն օրվա անգամվա հետ իրենց ագրեսիվությունը մեծացնում են, բայց ես ուզում եմ մենք արձանագրենք, որ այս հակադրության ընթացքում մեզ ըստ էության քաղաքացիական բախումներից հնարավոր է եղել խուսափել եւ սա չափազանց մեծ ձեռքբերում է բայց ես ուզում եմ նախ արձանագրենք սա ում ձեռքբերումն է առաջին հերթին մեր ժողովրդի ձեռքբերումն է որովհետեւ առաջին հերթին ժողովուրդը դուք թույլ չեք տվել որ այդ քաղաքացիական բախումները տեղի ունենան սա շատ կարեւոր արձանագրում է
ու սա այն պայմաններում, երբ ոմանք ուղիղ առանց սեթևեթանքների, սպանությունների կոչեր են անում, ահաբեկչական ակտեր իրականացնելու կոչեր են անում, որոշ ձերբակալելը լավ եք ասում, բայց մենք հանգում ենք իրավիճակի, որ նույնիսկ որոշ դատավորներ խրախուսում են այդ սպանությունների կոչերը, իրավապահ մարմինները ձերբակալում են, տանում են կալանավորելու, նրանք ասում են ոչինչ, գնացեք եւ շարունակեք ձեր հանձնարարությունների եւ ձեր, այսպես ասած, ճակերտավոր առաքելության իրականացումը։ Ես գիտեմ, որ այս պահին ձեր մոտ ծագում է հաջորդ հարցը, իսկ ինչու մինչև հիմա Հայաստանում կան այդպիսի դատավորներ, որովհետև շատ արդարացի եւ ճիշտ հարց է, եւ ես հասկանում եմ, որ մենք պետք է այս հարցին պատասխանենք, եւ ինչն է պատճառը, որ նրանք դեռևս կան, որովհետև գիտեք ինչ ժողովուրդ, մենք մի շատ մեծ թերություն եւ մի շատ մեծ առավելություն ունենք։ 2018 թվականին, երբ որ ձեր առջև կանգնել ենք եւ իրար հետ իրականացրել ենք հեղափոխություն, այն ժամանակ մենք պարտավորություններ ենք ստանձնել։ Մենք ասել ենք, որ պետական կառավարման համակարգում ջարդեր չեն լինելու, վենդետաներ չեն լինելու։ Մենք ասել ենք, որ յուրաքանչյուր այս process-ի մեջ ունենալու է իր շանսը, իր հնարավորությունը։ Եվ մենք սա ընկալել ենք որպես ձեր առաջ ստանձնած պարտավորություն։ Եվ մենք հավատարիմ ենք մնացել այդ պարտավորությանը։ Քաղաքական առումով սա գուցե թե հիմա պարզվում է ահավոր մեծ սխալ է եղել։ Բայց բարոյական առումով մենք չենք կարող ձեր առաջ պարտավորություն ստանձնել եւ այդ պարտավորությունը չկատարել։ Եվ որովհետև ուզում եմ մի այսպիսի բան էլ ասել, որովհետև շատ է շահարկվում նաև որոշ շրջանակների կողմ, սրա պատճառներից մեկը այն է եղել, որ մեր հեղափոխության հիմքում դրված են եղել քրիստոնեական արժեքները եւ սրա մեջ ոչ մի չափազանցություն չկա։ Իսկ այդ ինչ կապ ունի այս ամեն ինչը քրիստոնեական արժեքների հետ։ Կապ ունի այնքանով, որ քրիստոնեության ամենամեծ առաքյալներից մեկը Պողոս առաքյալը ինքը քրիստոնեությունը եւ քրիստոնյաներին հետապնդող ամենադաժան պաշտոնյաներից մեկն է եղել։ Եվ մենք հավատացել ենք ու հավատում ենք մարդու փոփոխությանը, բայց նաեւ հասկանում ենք, որ դրան կա ժամկետ, կա չափ, կա սահման։ Եվ հիմա ակնհայտ է, որ շատ շատերը այդ սահմանը ուղղակի հատել են, թե քաղաքական, թե բարոյական, թե իրավական։ Եվ սա այն խնդիրն է, որ մեր առաջ կանգնած է։ Այո, այս պայմաններում եւ այսօր ի հեճուկս իմ ասածի, այսօր Հայաստանում կան մարդիկ եւ ուժեր, որոնք այսօր Հայաստանում ուզում են արյուն։ Ուզում են, որ Երևանի, Արագածոտնի, փողոցներում արյուն հեղվի, որովհետև այդ մարդիկ դեռևս չեն հագեցել հոկտեմբերի 27-ի արյունով։ Այդ մարդիկ չեն հագեցել մարտի 1-ի արյունով։ Այդ մարդիկ չեն հագեցել տասնյակ քաղաքական սպանությունների արյունով։ Եվ այդ մարդիկ ուզում են Հայաստանը ներքաշել նոր արյունահեղության մեջ։ Ինչու։ Ինչու ժողովուրդ։ Որովհետև նրանք լավ գիտեն Ղարաբաղի հարցը իշխանության համար պայքարում որպես վճարամիջոց օգտագործելու ձևը։ 1998 թվականին այդ մարդիկ Ղարաբաղի հարցով իշխանության եկան, ասելով, որ իրանք միանշանակ մերժում են Ղարաբաղի հարցի կարգավորման, այսպես ասած փուլային եւ պարտվողական տարբերակը։
բայց 20 տարի շարունակ նրանք բանակցել են հարցի կարգավորման փուլային լուծման շուրջ։ Եվ բայց չեմ մոռացել իրենց այդ դիրքորոշումը եւ Ղարաբաղի հարցի կարգավորման բանակցային են փաստաթուղթը, որը իրենք մերժում էին հարցի լուծման փուլային տարբերակը։ Վերնագրված էր հետևյալ կերպ. Ղարաբաղի հարցի լուծման առաջին փուլի եւ հետագա քայլերի մասին։ Նրանք փուլային տարբերակի մերժման եկել են իշխանության, բայց հասցրել են միտեղ բանակցային գործընթացը, որը վերնագրված է, չէ, բայց ստեղ նրբություն կա։ Այդ հիմքը որ դրվել է, իրանք իշխանության են եկել, ասել են, որ տենց պետքա չլինի, իրանք մերժում են փուլային լուծումը։ Ու 20 տարի, մինչև 2018 թիվը բանակցել են այնպես, որի թուղթ, որի վերնագիրն է, о первом этапе и дальнейших шагах Նագորնո-Ղարաբաղского урегулирования։ Բայց խորամանկությունել են արել, իբր մեծ դիվանագիտական հաջողության են հասել, վերնագրերից տողերից մեկի մեջ գրել են, որ սա փաթեթային լուծում է։ Հիմա դրա մասին եմ խոսում։ Եվ ինչի մասին է եղել այդ բանակցային գործընթացը։ Գիտեք, եթե շատ մանրամասն եւ շատ ընդարձակ անենք, ըստ էության կարող է պարզվի, որ վերջին 20 տարին եւ 2018 թվականի դրության բանակցային բովանդակությունը ըստ էության եղել է Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի վերականգնման մասին։ Ադրբեջանի կազմում։ Գիտեք, ես ինչ որ ասում եմ, անհրաժեշտության դեպքում կհիմնավորեմ, ես հասկանալի պատճառով այդ բանակցային գործընթացի նրբությունների մասին չեմ կարող շատ բան բացել, բայց դրա ժամանակն էլ կգա, բայց եթե մենք այս դետալները, սենց պուճուր դետալները շարենք իրար կողքի, կստացվի դա, որովհետև դուք գիտեք, որ այս հակամարտության ամենասկզբնական փուլում Ադրբեջանի որոշմամբ Լեռնային Ղարաբաղ ինքնավար մարզ հասկացությունը լուծարվել է։ Եվ ըստ էության բանակցային գործընթացը բերվել է մի հանգրվանի, որի հեռանկարը երբ որ նայում ես, դիտարկում ես, հասկանում ես, որ սա Լեռնային Ղարաբաղ ինքնավար մարզը Ադրբեջանի կազմում վերականգնելու բովանդակությունը։ Ու մեզ մեղադրում են երկու բանի մեջ, որ պատերազմը սկսվի եւ որ մենք կարգավորման, հարցի կարգավորման հնարավորությունը չենք օգտագործել։ Մինչդեռ ինչ էր ասել մերժված է 2018 թվականի ապրիլին ազգային ժողովի ամբիոնից։ Ազգային ժողովի ամբիոնից ասել էր հետևյալը, որ բանակցային գործընթացը կանգնած է, որովհետև Ադրբեջանի ակնկալիքները բանակցային գործընթացից անիրատեսական են եւ անընդունելի մեզ համար։ Ինչա այս բանի իմ ասածի շարունակությունն է, որ ըստ էության այդ կետից շարունակություն նշանակում է Լեռնային Ղարաբաղ ինքնավար մարզի մաքսիմում վերականգնում Ադրբեջանի կազմում։ Եվ շարունակությունը ասում է այլևս այս պահից չպետք է հույս ունենանք, որ Ադրբեջանը ռազմական ճանապարհով չի փորձի լուծել Ղարաբաղի հարցը։ Դա կա, դա ասված է, դա վիդեոները, դա ցանկացածը ինչ որ ասում եմ, կարող եք ստուգել։ Եվ հետևաբար մենք ինչ պետք է անեինք։ Պետք է ընդունեինք Ադրբեջանի անիրատեսական եւ անընդունելի պայմանները Ղարաբաղի հարցում։ Պետք է շարունակեինք Ղարաբաղը Ադրբեջանի կազմ վերադարձնելու գործընթացը, բայց այն ժամանակ, երբ որ մերժվածը կանգնում էր, ասում էր Ղարաբաղը չի լինելու Ադրբեջանի կազմում։
Մարդիկ ասում են, ես ինչ ասում, ես ինչի մասին ա խոսում։ Բա ինքը գիտեր, չէ՞ որտեղ ա բերել հասրել բանակցային գործընթացը։ Ինքը գիտեր, չէ՞, մենք մյուսները ոչ չգիտեին, փակ այդ թղթերը, բայց ինքը ոչ չգիտեր։ 2018 թվականի մայիսից ես հələ մի շաբաթ վարչապետը իրենք արդեն սկսում են ասում են, սա եկել է հողերը հանձնի։ Ես հələ չեմ էլ հասցրել այդ թղթերը իմ սեղանին չեն էլ հայտնվել։ Նրանք ասում են եկել է հողերը հանձնի։ Ինչի՞։ Գիտեն չէ իրանք ինչու որտեղ են հասցրել բանակցային գործընթացը։ Ու հիմա էլ օրենքի ամբողջ խստությամբ։ Հեսա դրան է կայացել։ Ու հիմա էլ նրանք ուզում են, այո, նրանք ուզում են արյուն եւ նրանք չեն ուզում ընտրություն։ Մենք ինչ ենք ասում դեկտեմբերի, Ջորջ ջան։ Ասում ենք այո, ես ինքս ասում եմ, ես պատասխանատուն եմ, թիվ 1 պատասխանատուն եմ։ Բայց ես թույլ չեմ տալու, որ դուք լինեք իմ եւ մեր դատավորը, իմ եւ մեր դատավորը պետք է լինի ժողովուրդը։ Որովհետեւ ժողովուրդն է, որ կարա դատի ձեզ էլ մեզ էլ։ Ու այս ֆոնին զարմանալի բան է տեղի ունենում։ Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարություն է անում, ասում է բան անենք, վարչապետ կազմակերպենք, վարչապետը Հայաստանում ասում է Հայաստանից գնա, ուրիշ երկրում ասում է ապաստան գտնի, չհասկացա։ Լևոն Տեր-Պետրոսյանը իր փառահեղ կարիերայի ընթացքում քաղաքական 2 անգամ փախուստի շատ լավ օրինակ ա ցույց տվել։ Ես նման եմ մարդու, որ կարող եմ փախնել, եթե ժողովուրդը պետքա որոշի, որ ինձ գնդակահարելու է, ես խոնար կանգնելու եմ այդ գնդակահարության պատի տակ։ Որևէ մեկը չմտածի, թե ժողովրդի կայացրած որևէ որոշումից կփախնեմ։ Եվ դուք ունեք այդ իրավունքը, ժողովուրդ։ Դուք ունեք այդ իրավունքը։ Ես ասում եմ, եթե մեր ժողովուրդը որոշելու է, որ ինձ պատի տակ պետքա գնդակահարել, ես խոնար կանգնելու եմ այդ գնդակահարության պատի տակ։ Փախնողները թող մտածեն փախնելու մասին։ Ես ժողովրդի տված վստահությունը չեմ անարգի որևէ փախուստով, որևէ տեղից, որևէ փախուստով։ Բայց այս ամեն ինչ իրականում էական չի։ Էականը ապագայի մասին խոսակցությունն է։ Թե ինչ ենք մենք անելու սրանից հետո։ Ու գիտեք, ժողովուրդ, այս հարցինի պատասխան մենք պետք է ուղղակի արձանագրենք այն իրողությունները, որ այսօր կան։ Իսկ իրողությունը հետևյալն է։ Մեր ժողովուրդը մենք այս տարածաշրջանում պետք է ապրենք։ Մենք այս տարածաշրջանում պետք է ապրենք, բայց այս տարածաշրջանում մեր ապրելու կամ այս տարածաշրջանի ամենամեծ խնդիրը որն է։ Խնդիրը հետևյալն է, որ մեզ ընկալում են որպես թշնամի եւ մենք ընկալում ենք որպես թշնամի։ Քանի մեզ ընկալում են որպես թշնամի, այնքան մենք ընկալում ենք որպես թշնամի։ Ինչքան մենք ընկալում ենք որպես թշնամի, այնքան մեզ ընկալում են որպես թշնամի։ Եվ նույնիսկ շատ դժվար է գտնել այն մեկնարկային կետը, որից այս process-ը սկսվել է։ Եվ ինչ պետք է մենք արձանագրենք։ Մենք պետք է արձանագրենք առաջինը, որ այս փակ շղթան պետք է ինչ-որ ձևով կառավարվի, որովհետև սա ամենամեծ մարտահրավերն է, որ մենք էլ ունենք եւ ուրիշներն էլ ունեն։ Եվ հետեւաբար, քանի մեզ են համարում թշնամի, մենք ենք համարում թշնամի,
քանի մենք են համարում թշնամի, մեզ են համարում թշնամի։ Եվ մենք պետք է հասկանանք, թե ինչ պիտի անենք այս իրողության հետ։ Սա հեշտ հարց չի։ Սա եթե հեշտ հարց լիներ, մենք շատ վաղուց այդ հարցը լուծած կլինի, շատ դժվար հարց է, բայց մենք պետք է այս հարցի հետ առերեսվենք։ Հաջորդը, մենք պետք է արձանագրենք, որ Ղարաբաղի հարցը լուծված չէ։ Ինչքան էլ Ադրբեջանի ղեկավարությունը հայտարարի, թե Ղարաբաղի հարցը լուծված է, Ղարաբաղի հարցը լուծված չէ։ Եվ ես ուզում եմ ասել, որ շատ կլինեն հարցեր, թե լավ ի վերջո մեր տղերքը ինչի համար զոհվեցին։ Ժողովուրդ, գիտեք, ես ուզում եմ շատ կոնկրետ պատասխանել այս հարցին։ Մեր տղերքը զոհվեցին այն բանի համար, որ երբ որ այսօր Ադրբեջանի նախագահ հայտարարի, որ Ղարաբաղի հարցը լուծված է, մենք կարողանանք ասել, որ Ղարաբաղի հարցը լուծված չէ։ Որովհետև Ադրբեջանի պլանը հենց դա էր։ Հենց դա էր։ Որ Ղարաբաղի հարցը լուծել, որ ֆիզիկապես Ղարաբաղում ոչ մի հայ չմնա։ Մենք բոլորս դա գիտենք, չէ՞։ Բայց այսօր Արցախը կա, Արցախահայությունը կա, եւ ես ուզում եմ ասել, որ դա մեր զոհված եղբայրների, մեր զինվորների, մեր բանակի շնորհիվ։ Այո, դառը պատերազմ ենք անցել, բայց էլի ուզում եմ արձանագրել, որ այս ինչ որ մենք ունենք մեր տղաների շնորհիվ։ Եվ ես ուզում եմ, որ մենք այո, հպարտ ու դուխով ծափահարենք մեր զինվորներին ու մեր բանակին։ Եվ ի վերջո, բայց ամենակարևորը, հիմա այդ թշնամության հետ կապված, երբ որ ասի, որ այդ հարցը շատ դժվար է, մենք չպետք է նաև հույսել ունենանք, որ մենք այդ հարցը արագ որևէ ձևով հիմա կլուծենք։ Դա չի լուծվի։ Բայց մենք պետք է առաջ գնանք։ Եվ այդ առաջ գնալու ձևը այն է, ինչ այսօր գտնվում է քննարկումների փուլում։ Դա մեր տարածաշրջանային կոմունիկացիաների եւ ճանապարհի բացումն է, ճանապարհների բացումն է։ Գիտեք, ինչ էլ ասեն։ Կոմունիկացիաների բացման թեման փոխշահավետ թեմա է։ Եթե որևէ մեկը կասի, որ այդ ճանապարհների բացումը ձեռնտու է միայն Ադրբեջանին, չհավատանք։ Եթե որևէ մեկը կասի, որ կոմունիկացիաների բացումը ձեռնտու է միայն Հայաստանին, էլի չհավատանք։ Կոմունիկացիաների բացումը առավել եւս այս իրավիճակում ձեռնտու է եւ Հայաստանին, եւ Ադրբեջանին։ Եվ իհարկե այս քննարկումներում շատ են լինելու շահարկումներ։ Բայց ի վերջո իմ ասած դարավոր հարցի լուծումը, ոչ թե լուծումը, այլ գոնե որևէ քայլ այդ ուղղությամբ պետք է լինի այդ կոմունիկացիաների բացումը, որովհետև դա ձեռնտու է Ադրբեջանին, որովհետև նա պիտի կոմունիկացիոն կապ ստանա Նախիջևանի հետ եւ ձեռնտու է Հայաստանին, որովհետև մենք պետք է հուսալի երկաթուղային կոմունիկացիոն եւ ցամաքային կապ ստանանք երկաթուղիով Ռուսաստանի Դաշնության եւ Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Այդ ինչ է նշանակում։ Այդ նշանակում է, որ մեր երկրի տնտեսությունը էականորեն կարող է փոխվել։ Էականորեն կարող է փոխվել։ Եվ ես ուզում եմ, գիտեք, շատ է նշվում եմ մասին, որ այդ տեսեք Ադրբեջանը նավթ ուներ եւ նավթային ռեսուրսները ինչ մեծ առավելություն տվեցին նրան։ Ես ուզում եմ մի փաստի վրա հրավիրել ձեր ուշադրությունը, որի մասին մասնագետները սկսել են խոսել։ 21-րդ դարի նավթը դառնում է պղինձը, ժողովուրդ։
Ինչու? Որովհետև ինչու էր 20-րդ դարի նավթը հենց նավթը, այսպես ասած։ Որովհետև այս բոլոր մեքենաները գործում են ներքին այրման շարժիչով, մեքենաները, ինքնաթիռները, որոնք օգտագործում են նավթամթեր։ Հիմա դուք գիտեք, որ աշխարհում սկսել է գործընթաց, որ սկսել են էլեկտրական շարժիչներով մեքենաները դառնալ հիմնականը եւ ներքին այրման շարժիչով մեքենաները ժամանակ նույնիսկ ինքնաթիռները ժամանակի ընթացքում դուրս են մղվելու շուկայից։ Իսկ էլեկտրական շարժիչով մեքենաները այդ շարժիչների ներսում ամենակարևոր կոմպոնենտը պղինձն է։ Իսկ Հայաստանը ունի պղնձի հսկայական պաշարներ։ Եվ եթե մեզ հաջողվի բացել երկաթուղային ուղիները Հայաստանի Հանրապետության, այդ դեպքում մենք կկարողանանք պղինձը ոչ թե հանքաքարի տեսքով արտահանել, այլ ստեղծել պղնձաձուլական արտադրություններ, սրանից բխող հետագա վերամշակման շղթան ապահովել։ Այս մի ամենապրիմիտիվ, ամենապարզ օրինակը ձեզ համար նշեցի։ Բայց նաև սրա համար պետք է, որ մենք, որպես պետություն, կարողանանք ընդերքի նկատմամբ ժողովրդի սեփականության իրավունքը առավելագույնս պաշտպանել, որովհետև ինչքան էլ այսօր այդ ընդերքը, այդ պղինձը, այդ հանքաքարը օգտագործվում է կոնկրետ ընկերությունների եւ անհատների կողմից, այնուամենայնիվ դա ժողովրդի սեփականությունն է, պետության սեփականությունն է եւ մենք պետք է անպայման միջոցներ ձեռնարկենք, որպեսզի ժողովուրդը իր հասանելի արդարացի բաժինը այս ամեն ինչից ստանա, պետությունը, որպեսզի դա ծառայի ոչ թե առանձին անհատների բարեկեցությանը, այլ ծառայի ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության բարեկեցությանը։ Այո, մենք պետք է շատ աշխատենք։ Մենք պետք է շատ աշխատենք, բայց էլի վերադառնալով քրիստոնեության արժեքներին նոր կտակարանում այսպիսի շատ հայտնի ասացված կա, երբ որ ասում է տվեք Աստծունը Աստծուն, կայսրինը կայսրին։ Կայսրը տվյալ դեպքում մեր պետությունն է։ Եվ մենք պետք է աշխատենք եւ տանք Աստծունը Աստծուն, հետենա, երբ որ մենք Աստծո տված մեր երեխաներին, մեր ընտանիքը պետք է կարողանանք պահել եւ բարեկեցություն ստեղծել։ Իսկ կայսրինը կայսրին պետք է կարողանանք մեր աշխատածից, մեր ընդհանուր տան, այսինքն պետությանը բաժին հանել։ Եվ հարկեր վճարելը պետք է լինի մեզնից յուրաքանչյուրի ոչ միայն պարտականություն, այլ մենք պետք է դա հաճույքով անենք, հասկանալով, որ դա մեր ընդհանուր բարեկեցության համար է։ Այսօր տեսեք, մարդիկ հավաքվում են, վանկարկում են Նիկոլ Դավաճան, մի հատ թող բացատրեն, որևէ մեկը կարող է բացատրել, թե մեր դավաճանությունը ինչի մեջ է, որ մենք չենք թալանել Եվրոպաներում, Ամերիկաներում, տներ, անշարժ գույքեր չենք առել, որ մենք միլիոններ չենք կուտակել մեր բաներին, շվեյցարական բանկերի հաշվեհամարներին, որ դղյակներ չենք սարքել, բա 20 տարի այդ Ալան-Թալանին հետ կապված, որ ժողովուրդը խոսում էր, աչքով էին տալիս, ասում են, բա բանակ ենք պահում, բա առաջնագիծ ենք պահում։ Հետո 2016 թվականին պարզվեց, որ 80-ականների զենքերով են կռվում։ Հետո այսօր էլ մեզ ասում են, բա այս 2 տարվա ընթացքում ինչ ես չկարել։ 2018 թվականին բանակում նույնիսկ 1000 ներողություն զինվորի մայկատրուսիկի հարց լուծած չի եղել։ Զինվորի ուտելիքի հարց լուծած չի եղել։ Այո, ճիշտ եք ասում։
Եվ մեղավոր ենք դրա համար, որ 2 տարվա ընթացքում չենք լուծել այն հարցերը, որ դու 20 տարվա ընթացքում չեք լուծել։ Այո, մեղավոր ենք։ Եվ ժողովուրդը թողեց մեղքի համար մեզ պատժի ինձ ոնց որ ինքը ճիշտ է համարում, այնպես ոնց որ ինքը ուզում է։ Բայց էլի ուզում եմ ասել ժողովուրդ։ Մենք հայտարարել ենք արտահերթ խորհրդարանական ընտրությունների մասին։ Եվ մենք ինչ է սա նշանակում, սա նշանակում է, որ մենք ձեզնից ստացած իշխանությունը վերադարձնում ենք ձեզ։ Նրանք ուզում են, որ ձեզնից ստացած իշխանությունը հանձնենք իրանց, մենք չենք անի երբեք, որովհետև դրանով դավաճանած կլինենք մեզ, որովհետև նրանք ուզում են այն վիճակը վերականգնենք, երբ որ մարդկանց բռնի ուժերով քշում էին ընտրական տեղամասեր։ Մենք թույլ չենք տալու դա։ Մենք պաշտպանելու ենք մինչև վերջ ժողովրդի իշխանությունը։ Մեզ թող խորհուրդ չտան Հայաստանից փախնել։ Նրանք ովքեր 2 անգամ ամենավճռական պահին փախել են։ Մենք փախնող չենք։ Մենք կանգնող ենք մինչև վերջ։ Եվ մենք կանգնել ենք մինչև վերջ։ Ու մենք կանգնելու ենք մինչև վերջ։ Մինչև վերջը այնա, որ ժողովուրդը կայացնի իր արդար որոշումը։ Ժողովուրդը կորոշի, որ մեզ պետք է գնդակահարի, ասում եմ, ես խոնարհ կանգնելու եմ այդ գնդակահարության պատի տակ։ Ժողովուրդը կորոշի, որ մենք պիտի Հայաստանում շարունակենք լինել կառավարություն, մենք շարունակենք լինել կառավարություն։ Ժողովուրդը կների վերջին 2018 թվականից մեր արած իմիջայլոց ժողովուրդ էտել եմ էլի ուզում ասեմ։ Այսօր օրինակ ես որ պետք է գայի այստեղ հանդիպման, այս ինչքան տևեց իմ խոսքը։ Ոչինչ չեք դարա։ Այս էլ կորեկտ է, գիտեմ որ պիտի գամ, սենց այս ֆորմատով ըստ էության սա բանից կորոնավիրուսից առաջին հանդիպումն է։ Ու մտածում եմ, այս տեքստն եմ մտածում, որ պետք է խոսանք ժողովրդի հետ մեր սխալների մասին։ Ու մեկ էլ ինքս ինձ հարց եմ տալիս, ասում եմ լավ, բայց մի հատ հետ նայենք, էլի ինչ ենք այդ սխալները գործել։ Այդ սխալները հարցը են չի։ Սխալը դատավորը ժողովուրդ։ Ու ասում եմ լավ, բացատրություն պետք է ունենա, մենք այդ սխալները ինչ են գործել։ Եվ գիտեք, սենց հետահայաց հետ գնացի 2018 թիվ ու վերադարձա։ Ու մի հատ հետաքրքիր բան արձանագրեցի։ 2018 թվից հետո հեղափոխությունից գործնական անմիջապես հետո մենք անընդհատ բախվում ենք նախկին համակարգի բունտերի հետ։ Հələ եկեք մի հատ հիշողություններս թարմացնենք։ Սկզբից ազգային ժողովի խորհրդարանական մեծամասնության բունտն էր, հիշում եք, հոկտեմբերի 2-ը։ Խորհրդարանական մեծամասնության հարցը լուծեցինք, հետո եկավ, այսպես ասած, սահմանադրական դատարանի բունտը։ Դրանից հետո եկավ դատական համակարգի բունտը։ Դրանից հետո եկավ ազգային անվտանգության ծառայության տնօրենի բունտը։ Ու տենց միջև այսօր այդ բունտերը շարունակվում են։ Ըստ էության, այսօրվա դրությամբ Հայաստանի, այսպես ասած, պսևդոէլիտայի չկա մի սուբյեկտ, որ մեր դեմ բունտ չի արել։ Մի սուբյեկտ չկա ժողովուրդ։ Մի սուբյեկտ չկա։ Բայց այստեղ հարց է ծագում, բա այ կառավարություն, այ վարչապետ, եթե բոլորը սենց հերթով բունտ են անում, ուրեմն քո մեջ է պրոբլեմը։ Աթորին։ Չէ, հիմա ես բացատրեմ, իրոք իմ մեջ է։ Սկվատոր Դարտիր Բաղրամյան, պարոն Փաշին։ Բայց իրոք իմ մեջ է եւ մեր մեջ է պրոբլեմը, գիտեք ինչն է պրոբլեմը։ Որովհետեւ 2018 թվականից հետո մեզնից մի բան են ասում։ Ասում են արա դե լավ, հասկացանք, եկել եք կառավարություն եք դարե բան, եկեք բան անենք, բանը լինի, լավ, ինչ եք այդքան ընկել բաների հետ։ Բան անենք, բանը լինի։ Ում հետ 2018 պարզա, չէ, բան անենք, բանը լինի։
Ում այդ այ ախպեր լավ պետք է ձեզ մենք ոնց պետք է անենք բան անենք բանը լինի։ Էհա իրանց ասենք բան անենք բանը լինի, բայց ժողովրդին ինչ ասենք։ Եվ էսա պատճառը ժողովուրդ, էսա պատճառը։ Ու ես ձեզ մի բան ասեմ, ասենք ձեզ չի զարմացնում, որ այսքանից հետո ես ձեր առաջ կանգնած եմ դեռևս որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Չէ, կներեք, ի՞նչն է պատճառը, դուք, միայն դուք։ Միայն եւ միայն դուք։ Միայն եւ միայն դուք։ Եվ ես որ միջև հիմա ամենատարբեր պատճառներով, օբյեկտիվ եւ սուբյեկտիվ վարչապետի կաբինետից եւ կարգավիճակից չեմ փախել, էլի պատճառը մենակ դուք եք, որովհետեւ ես չեմ կարող մեր այդ ուխտը դրժել, իսկ ուխտը սրա մեջ է, որ իշխանությունը ձեզ է պատկանում։ Եվ ձեզնից ստացած իշխանության ճակատագիրը միայն ու միայն դուք պիտի որոշեք։ Ես չեմ չափազանցնում։ Եվ այո, դուք պիտի որոշեք։ Եվ ոչ միայն ես պիտի խոնարհ լինեմ ձեր որոշմանը, բոլորը պիտի խոնարհ լինեն ձեր որոշմանը։ Մենք բոլոր բունտերի մեջով անցել ենք ժողովուրդ։ Իրար հետ ենք անցել, դուք չլինեիք։ Մենք ստեղ նույնիսկ կենթանի չէինք լինի։ Մենք որոշել ենք, բայց ռուս գտնած սեղանի Ու ես հասկանում եմ, որ սրանից հետո էլ արդարացում չեմ ունենալու։ Գիտեմ չեմ ունենալու, բայց ժողովուրդը իր վճռական խոսքը պետք է խորհրդարանական ընտրություններին ասի։ Ասեց խոսքը ժողովուրդը։ Մենք այս օրակարգը նշած օրակարգը հերթով, կարգով, սարքով պիտի լուծենք։ Որովհետև ես գիտեմ, ես իրանց զգուշացրել եմ այս ընթացքում, ասել եմ մենք չլուծենք։ Ժողովուրդն է անձամբ է լուծելու։ Մարդիկ անձամբ են լուծելու։ Եկեք չհասցնենք դրան։ Ժողովուրդ ջան, էլ իրականում շատ բան կար, էլի բան կար ասելու, բայց չեմ ուզում շատ երկար լինի խոսքը։ Շնորհակալ եմ, որ այս մեր վիզուալ կոնտակտը տեղի ունեցավ։ Շնորհակալ եմ եւ ուզում եմ ասել հետեւյալը։ Սիրում եմ բոլորին։ Հպարտանում եմ բոլորով եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Եվ էլի ներողություն եմ խնդրում ձեզ պատճառված բոլոր հիասթափությունների համար։ Ես գիտեմ, որ չենք կարողացել կյանքի կոչել ձեր բոլոր ակնկալիքները եւ պատրաստ եմ ես անձամբ խոնարհաբար կրելու դրա համար ցանկացած պատիժ, որ դուք կորոշեք։ Բայց եթե պատրաստ եմ կրելու նաև ուրիշ պատիժ, եթե դուք կորոշեք, որ մենք մեր առաքելությունը շարունակելու ենք, այդ պատիժն էլ կկրենք։ Գիտեք, մի բան էլ պետք է ասեմ ժողովուրդ, Այս վերջերս այս կազմով ներկաներից մի մասով նստած խոսում ենք, քննարկում ենք եւ ես մի այսպիսի եզրակացության եկա, նստած էին մեր քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամները, նստած էին, ես ասում եմ լսեք, ընդհանրապես կար ընկալում 2018 թվականից առաջ, որ իշխանությունը վայել կա։ Բայց մենք 3 տարի Հայաստանում իշխանություն ենք։ Ինչ են տեսել մեր ընտանիքները այդ իշխանությունից։ Տառապանք, անարգանք, լաց, ստրեսներ, իշխանությունը մեզ համար իրականում դժոխք է եղել, ժողովուրդ։ Իրականում դժոխք է եղել։ Եվ սրա մեջ ոչ մի այդ որ գրում են, չգիտեմ, բանը կղզիներ առան, էս առան, գրել են, չգիտեմ որտեղից են գրել են
Աննա Հակոբյանը Կանադայում տուն է առել։ Հələ մի րոպե, չէ, հələ մի րոպե սպասեք։ Ուրեմն ժողովուրդ, ինչ որ հասցել են գրել են այդպես, չգիտեմ, կարողա սարկածը, կարողա նույնիսկ իսկական այդ փաստաթուղթը։ Բայց ես ուրիշ բան եմ ասում։ Հələ մի հատ մտածեք։ Հա 10 միլիոն հայ կա, չէ, Հայաստանում, աշխարհում։ Մտածեք այդ 10 միլիոն հայի մեջ քանի հատ Աննա Հակոբյան կա։ Հայության, եթե նույնիսկ ասում եմ, կպարզենք այդ իրականա թե իրական չի, եթե նույնիսկ իրականա ամենապոպուլյար կանացի անունը եւ ամենաանուններից մեկը եւ ամենապոպուլյար ազգանուններից մեկը։ Այ որ ասեին Նիկոլ Փաշինյան անունով Կանադայում տուն կա, ասեին ինքնա, չի կարող ուրիշ մարդ լինի։ Այսինքն այս կարգի մանիպուլյացիաներով ուզում են, ինչ են ուզում։ Ուզում են ասել, որ մենք ձեզ դավաճանել ենք։ Մենք սխալ ենք արել։ Շատ բաներ վատ ենք արել, շատ բաց թողումներ ենք արել։ Մի բան կա մենակ, որ մեզ չեն կարող դրա մեջ մեղադրել, դա դավաճանությունն է։ Ուրիշ ինչի մեջ ասես թող մեզ մեղադրեն, բայց դավաճանության մեզ չեն կարող մեղադրել։ Ու էսա պատճառը։ Ու ժողովուրդը սա գիտի, հակառակ դեպքում մենք այսօր այստեղ ձեր առաջ կանգնած չենք լինի։ Եվ շնորհակալ եմ ձեզ համար, որ մեզ թույլ եք տալիս, որ ձեր առաջ կանգնենք։ Խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Ու սիրում եմ բոլորիդ, ու հպարտ եմ բոլորովը։ Ու ջուխով ժողովուրդը։